Ողջույն իմ սիրելի հետևորդներ, այսօր որոշել եմ պատրաստել բուլկիներ, շատ համեղ բաղադրատոմսով, կներկայացնեմ նաև այլ բաղադրատոմսեր հետագայում, հիմա պատրաստենք տվյալ բաղադրատոմսով։ Մեզ անհրաժեշտ է 750-ից 800 գրամ ալյուր, կես թեյի գդալ աղ, 50 գրամ կարակ, պիտի հալեցնենք կարակը, 180 գրամ շաքարավազ, մոտավոր 9-ից 10 ճաշի գդալ ալինում, 1.5 ճաշի գդալ խմորիչ, 500 միլիլիտր կաթ, մի ձուն ավելացնելու եմ խմորի մեջ և դեղնուցը արդեն կքսեմ երեսին, և վանիլին ենք ավելացնելու, հունցելու եմ ձեթով։ Կաթը մի փոքր տաքացնում եք, ավելացնում եք ամբողջ խմորիչը, շաքարավազի կեսը, 1 ճաշի գդալ ալյուր և թողնում ենք մի փոքր հանգստ։ Ավելացնում ենք ձուն, շաքարավազը և աղը, զանգում ենք, հալեցնում եք և ավելացնում ձեզ գործել, տեսեք երեսին ինչ լավ պրպուր է առաջացել, հիմա կտեղափոխեմ ձվի վրա, կխառնեմ, կավելացնեմ նաև ալյուրը, ալյուրի ավելացման ընթացքում էլ մի փոքր վանիլին եմ ավելացնելու և կսկսեմ արդեն հոցել, տեսեք ինչ լա� Անցավ մեկ ժամ, տեսեք ինչ լով բարձացել է խմորը, հիմա սեղանին ձետ կկսեմ ու խմորը կտեղափոխեմ սեղանին, բուլկիները գնդել եմ արդեն, հիմա կտեղափոխեմ թավայի վրա, թավան տաքացրել եմ, ձետ եմ կսել թավայի վրա, մի փոքր էլ թավայի վրա կթողնեմ, որպեսզի խմորը հասունանա ու արդեն կթխենք, բուլկիները չարել եմ թավայի վրա, ծածկել եմ, մի փոքր էլ կթողնեմ, որպեսի բարձրանա, հասունանա խմորը ու արդեն կտեղափոխեմ ջերում։ Մեկ ձվի դեղնուցը, մեկ ճաշի գդալ կաթի և մի փոքր վանիլինի հետ խառնել եմ իրար, կսելու եմ բուլկիների երեսին և տեղափոխեմ ջերոց, որը տաքացրել եմ 180 աստիճանի տակ, թխվելու եմ մոտավոր 10-15 րոպե, ավելի ստույգ կասեմ թխվելուց հետո, ահա թխվեցին բուլկիները, 14 րոպե տևեց ուղիղ թխվելու ընթացքը, տեսեք ինչ լավ թխվել են, դեր տակ է, բայց նայեք ինչ փափուկ, լավ խմոր է, շատ փափուկ բուլկիներ են ստացվում, անպայման փորձեք, պատրաստեք, գրեք ձեր մեկնաբանությունները,